Անտառը մեծ տուն է, շատ մեծ տուն է, որ կարա շատ մարդ ընդունեի։ Գյուղում հիմնականում զբաղվում են գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ։ Դպրոցը միջնակայար դպրոցը 88 թվից էլ աշխատում է։ Այս տարի ունենք 27 աշակերտ։ Աշխարի ամեն ծերում էլ Անտառամեջի դպրոցի ավարտած աշակերտ կա, ու իրանք իրանց որակով, իրանք իրանց հայ լինելով, իրանք իրանց Անտառամեջցի լինելով, դա ապացուցում է, որ իրոք Անտառամեջի դպրոցից են դուրս եկել։ Երեխեք չունեին սանհանգույց։ 2021 թվին երեխեք գնում էին դրսում, անգամ եթե ձմեռ էր լինում, իրանց գլխին ձուն էր գալի, ու իրանց բնական կարիքը հոգում էին։ Շնորհակալություն ԱՐԿ բարեգործական հիմնադրամին, որ միջոցներ ջանք եռան չխնայեց, ու կարավեն, որ Անտառամեջի միջնակայար դպրոցի երեխաները կարող են օգտվեն նոր վերանորոգված մաքուր սանհանգույցից։ Դա կյանքի կարևորագույն պայմաններից մեկն է։ Եկե Ստեփան ջան, եկե։ Եկե, եկե տեսեք։ Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի հայոց լեզվի ուսուցիչն է, Սևան Տաթևիկ։ Գիցե։ Հավատաց եք, նստում եմ, ես էլ եմ հայոց լեզու սովորում, հայեցի ճիշտ խոսալը սովորում եմ։ Խնդրում եմ, մի հատ տեսեք։ Ասենք Արիկ միշտ չի լինում, ինձ գիցե։ Գիցե իսկապես երաշխիքն է։ 42-ը, 4-ը, 1-ը, 3-ը։ Ուրեմն ԱՐԿ բարեգործական հիմնադրամը ԱՄՔՕՐ կազմակերպության հետ այստեղ առաջին պրոյեկտն է իրականացրել քանի տարի առաջ։ Երբ եկան գյուղ, նախ տեսավարով սիրահարվանք ու զգացինք, որ իրական մի քիչ լքված գյուղ է, իր հերավորության պատճառով ճամփեկը հարմար չեն ու շատ կարիքներ կան, ու որոշեցինք տարբեր ծրագրեր իրականացնենք։ Բացի դպրոցի վերանորոգմանը, որոշ գյուղացիներին մոտ 10 ընտանիքներին նվիրել ենք կով, որ ինչ-որ մի ձևի կարողանան ապրոստ ապահովեն իրանց համար։ Անասուն են տվել, շնարություն են արել դպրոցի, շատ օգտակար է մեզ։ ԱՐԿ հիմնադրամի հետ ծանոթացել ենք հրահատի միջնորդությամբ, բարյարություն են արել մեր գյուղում։ Կով են մեզ տրամադրել, ասենք առաջ այդ մածունը բանը առնում ենք, այդ հիմա իրանց միջնորդությամբ որ տվել են, ինչ ենք առնում, մենք ունենք արդեն։ Իրականում գյուղի կարիքները շատ են, ու մենք որոշենք սկսենք ամենաանհրաժեշտ կարիքներից, հետո քայլ առ քայլ տեսնենք ուրիշ ինչ կարիքներ կան ու շարունակական աշխատենք գյուղի ու գյուղացիների հետ։ ԱՐԿ բարեգործական հիմնադրամի վիժնը իրականում էտա, որ գյուղացիք և քաղաքացիները ապրեն արժնապատիվ, իրանք իրանք տանիքի համար կարողանան նորմալ ապրոստ ապահովեն ու երջանիկ լինեն իրանք իրանց գյուղերում, մարզերում, թեկուզ ստեղել Անտառամեջում։